Ազգային ժողովի հարգարժան փոխնախագահ, հարգելի գործընկերներ, ես մի բան չհասկացա, հեռավար նիստերին կողմ ենք, այսինքն հեռավար, իրարից հեռու, մեկը մյուսին չի տեսնում, մեկը կամերան անջատում է, սուրճ է խմում, մեկը գնում է, մեկը գալիս այն դուտ է պատում, բան, դրանք կողմ ենք որպես այդպիսին, բայց այսպիսի տարբերակին դեմ ենք, այսինքն տարբերակին, որը հնարավորություն է տալիս ծայրահեղ իրավիճակներում վթարային ելքափահովել, լավ, շատ բարի. Խոսում եք կոճակ սեղմողի առկայության կամ բացակայության մասին։ Ես ուզում եմ բան հարցնեմ էլի բոլորին։ Իսկ падգամավորի եւ արտասահմանվետ падգամավորի գործունեությունը միայն այդ կոճակ սեղմելով է համապատասխան։ Չի կարա մարդը ներկա լինի նիստերի դալիճին, մասնակցի քննարկումներին, ներկա բացակայող լինի, մարդը ձենել չենք լսել, տեսնել չենք հիշում, բայց այդուհանդերձ ֆիզիկապես ներկա գտնվի։ Միաձ լավ արտահայտություն կա, երրորդ երկրի խորհրդարանի համար արված, չեմ ուզում այդ երկրի անունը նշեմ, որպեսզի մյուսներին չվիրավորեմ, ասում եմ, մեր խորհրդարանում կան падգամավորներ, որոնց լրության մեջ էլ նկատում են քերականական սխալներ։ Հիմա այդ падգամավորը նիստերի դալիճում լինի, նիստերի դալիճից դուրս լինի, այդ խնդիրը չի լուծվում։ Բայց ես մեկ անգամ պետք է անդրադառնամ նրան, ինչու մենք այս նախագիծը չենք լրամշակել, որովհետև այս նախագիծը դեռևս գտնվում է գրավոր առաջարկների փուլում։ Եվ ցավում եմ, բայց ոչ Լուսավոր Հայաստան, ոչ Բարգավաճ Հայաստան խմբակցության կողմից որևիցե գրավոր առաջարկ նախագիծը բարելավել ուղղությամբ չի ներկայացվել։ Հարգելի գործընկերներ, ես եւս մեկ անգամ նշեցի, մենք գործ ունենք, կարող ենք ունենանք իրարամերժ պարտավորությունների մասին։ Մի կողմից պարտադիր նիստերին մասնակցելու պարտադիր լինելու պահանջ, մյուս կողմից պարտատնից ստացված ցուցում մեկուսանալու, եւ այդ պարտավորությունների միջև պետք է լուծում գտնվի, եւ այո, այդ ես 20 վարկ եմ խնդրում եմ, եւ այդ պարտավորությունների իրականացման արդյունքում մենք պետք է հասկանանք, թե որն է ճիշտ բալանսը, որը թույլ կտա падգամավորին լավագույնս իրականացնել իր падգամավորական լիազորությունները։ Հարգելի գործընկերներ, այս նախագիծը պետք է լիներ ուլտիմա ռացիո, այսինքն վերջին հնարավորություն, վերջին հնարավորություն, որպեսզի անձը հնարավորություն ունենար նույնիսկ տեղաշարժման ազատության պայմաններում կարողանար արտահայտել իր քվեն։ Սա իր մոտեցումը, ընդ որում եւս մեկ անգամ պետք է ընդերցեմ, որ հանձնաժողովը, ես ինձ վրա պատասխանատվություն կվերցնեմ այսպիսին, հանձնաժողովի մեծամասնությունը, պարոն Սիմոն, շատ կարճելի ներողություն եմ խնդրում, հանձնաժողովը ասում է հետեւյալը, մոտեցումը պետք է լինի այսպիսին, պետք է լինի համաճարակ, դրանով պայմանավորված արտակարգ իրավիճակ, դրանով պայմանավորված արտակարգ դրություն, դրանով պայմանավորված մեկուսացման ցուցում, որից հետո նոր падգամավորը կարողանա դիմի այս իրավունքին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն ամենայն հարգանքով բոլոր գործընկերներին։ Եկեք այդ 20 վայրկյանը սովորություն չսարքենք, որտեղ ես մի բանի ընթացքում 3-4 падգամավոր այդ 20 վայրկյանը ասեց, որովհետև լինում են դեպքեր, երբ որ ուղղակի հարցերի պատճառով, խոսքի պատճառով մարդիկ չեն կարողանում հարցեր հնչեցնել, ժամանակը սպառվում է։ Մտքերի փոխանակությունը ըստ այդմ ավարտվեց։